Ինչ վերաբերվում է մեր պատմական հերոսներին, մենք ունենք ներկա հերոսներ, դուք եթե լսել եք իմ հայտարարությունները, ես ասում եմ, մեր հերոսները նորից դառնալու են հերոսներ։ Մենք իրավունք չունենք, իրենք մեր ազգի արժանապատվությունն են։ Եթե մենք պետք է վերադարձնենք մեր ազգի արժանապատվությունը, մենք սկսելու ենք մեր հերոսներից։ Մենք մեր հերոսների արձաններն ենք կառուցելու, որ հայ երիտասարդները նմանվեն իրենց։ Եթե մենք չունենք հերոսներ, էտալոններ, ում պետք է ձգտեն նմանվեն հայ երիտասարդները, հայ երեխաները, դա կործանված ազգ է։ Ու ազգը չի կարող չունենալ հերոս։ Սրանք այ ամենավտանգավորը դա արեցին։ Սկզբից ջնջեցին հերոսներին, հետո էլիտային, սա ուղղակի իրոք ցավալի է։ Մենք պայքարելու ենք, հաղթելու ենք ու վերացնելու ենք բոլոր այս ադրբեջանա-թուրքական նարատիվները, որ մտցվեց մեր երկրի, մեր ժողովրդի մեջ։ Եթե դրան մենք չհասանք, շատ վատ ապագա է ունենալու մեր երկիրը, հավատացեք ինձ։